առակ պատմեմ ձեզ, թե ինչպես մի գյուղում երկար ամիսներ անձրև չեկավ, բերքը սկսեց չորանալ, կենդանիները սկսեցին սատկել, աղքատությունը սկսեց գյուղը գալ, եւ գյուղի ժողովուրդը որոշեց գնալ քահանայի մոտ, գնացին ու դիմեցին քահանային տեր-հայր, կարող են եկող կիրակի, խնդրեցին նրանք, պատրաքի ավարտին, հավաքվենք ամբողջ գյուղով, միանանք, մի հատ զորավոր աղոթք անենք, խնդրենք Աստծուի վերջո, որ մեզ անձրև ուղարկի, որովհետև կորսում ենք այսպես, կմեռնենք մենք այսպես։ Իհարկե կարող ենք ասել, Տեր Հայրը ժամադրությունը տվեց, կիրակին որոշեցին, կիրակին եկավ ամբողջ գյուղը եկեղեցում է, լեցում, տեղ չկա, ասեղ գցելու տեղ չկա։ Քահանան պատարագը ավարտելուց հետո խորանից իջավ, որ պիտի հիմա աղոթքը սկսեն միասնակբար բոլորով նաև հատուկ այդ նպատակի համար աղոթք անեն, և հանկարծ քահանան ասում է. Կներեք, բայց այսօր աղոթք պիտի չանենք, գնացեք տուն։ Ժողովուրդը խառնվում է իրար, ինչ է պատահել Տերը, ինչ պիտի չանենք։ Չպիտի աղոթենք, ասում է քահանան, որովհետև դուք չեք հավատում աղոթքի զորությանը, որովհետև դուք չեք հավատում, որ Աստված կարող է անձրև ուղարկել ձեր աղոթքներին ի պատասխան։ Ժողովուրդը զարմանում է, Տեր Հայր, ինչպես չենք հավատում, նայի այսքան մարդ մեր ու մանուկով, բոլորով, ծերով, երիտասարդով եկել են եկեղեցի, դու ասում ես չենք հավատում։ Եթե հավատում եք, ասում է քահանան, ձեր անձրևանոցները ուր են, ինչու չեք բերել անձրևանոցները, չէ՞ որ դուք եկել եք անձրևի համար աղոթելու։ Ցավոք, սիրելիներ, մենք էլ շատ հաճախ աղոթում ենք, ինչպես Տեր Հիսուսը ասում, հեթանոսների նման, միայն բարեր են դուրս գալիս, միայն հնարավորության համար ենք աղոթում, բայց չունենք սրտի մեջ այդ վստահությունը, չունենք այդ հավատքը ամուր, որ մեր աղոթքի պատասխանը պիտի գա, Աստված մեզ անպատասխան չպիտի թողնի։ Իսկ եթե մեր աղոթքները այդ տեսակ են, այդ աղոթները լինում են անպտուղ։ Եվ դրանից է, որ շատ հաճախ ինձ մոտենում և հարցնում, Տեր Հայր, այսքան տարի աղոթեցինք, պատասխան չստացանք, այսքան համառորեն միաբանվեցինք աղոթքի, բայց Աստված մեր աղոթքը չլսեց։ Նախ, որովհետև Աստված մեր աղոթքի կամակատարը չէ, Աստված իր կամքի կատարողն է, մենք միշտ պիտի խնդրենք, որ մեր աղոթքը և Աստծո կամքը համընկնեն։ Երկրորդ, երբ որ աղոթում ենք, հավատքով ենք աղոթում։ Մենք մեր աղոթքին հավատում ենք, թե չէ, մեր աղոթացի բովանդակությանը, վստահում ենք Աստծուն և ապրում ենք այդ կյանքը վստահությամբ Աստծուն հանձնած, որ Աստծուց սպասենք մեր պատասխանը։ Տեր Հիսուս Քրիստոս Մարկոսի ավետարանում այսպիսի գեղեցիկ խոսքեր ունի, ասում է, եթե մեկը ձեզանից մանանեխի հատիկի չափ, որ փոքրիկ հատիկ է, հավատք ունենա, և այդ հավատքով աղոթք անի, ճշմարիտ եմ ասում ձեզ, ինչ էլ որ խնդրի, պիտի կատարվի։ Եթե ասում է անգամ, այս սարին ասի, ելի տեղից շարժվի, այդ սարը կշարժվի, միայն թե մարդը, որ աղոթում է և խնդրում է Աստծուն, թող հավատա, որ ինչ որ խնդրում է, պիտի կատարվի։ Ձեր աղոթական կյանքը իմ շատ սիրելիներ լցրեք վստահությամբ։ Աստծո հանդեպ վստահությունը մեր հավատքի հիմքն է։ Եթե չհավատանք, չվստահենք Աստծուն, կստացի, որ չենք հավատում։ Իսկ եթե չենք հավատում, ում ենք աղոթում և ինչու ենք աղոթում։ Մնաք խաղաղությամբ և թող ձեր բոլորի աղոթքները, սիրելիներ, մշտապես լսելի լինեն Աստված օրհնի բոլորին։ Շնորհակալ կլինեմ, եթե այս փոքրիկ պատգամը փոխանցեք նաև ձեր հարազատներին, ընկերներին, Facebook-յան ձեր պատերին կիսվեք, որպեսզի ավելի շատ մարդ գիտակցի և անդրադառնա, որ աղոթքի մեջից չի կարելի հանել վստահությունը Աստծո հանդեպ, պետք է աղոթել միշտ հավատքով և վստահությամբ ու համբերությամբ լցված։ Աստված ձեզ հետ։